Իմ անունը Ստեն Լազարյան է եւ ես նախագահան եմ Հայաստանի Ավետարանի Առաքելության եւ Արդայի 1970 թվականին մի հայ, ով ներգաղթեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ հիմնադրեց AGM-ը, Ավետարանի Առաքելության նպատակն էր օգնել խորհրդային միությունից փախած հայերին, ովքեր ցանկանում էին բնակվել այնտեղ։ Բայց 1990 թվականի սկզբում Ավետարանի Առաքելությունը իր ուշադրությունն ուղղեց Հայաստանի Հանրապետությունում ապրողներին, եւ 1992 թվականին հիմնադրեցին Հայաստանի Օգնության եւ Զարգացման Ասոցիացիան, Արդան։ Հիմա 10 տարի անց Արդան արդեն մեծացել է եւ մի փոքրիկ ծրագրից վերափոխվել է մի մեծ բաժիններով հարուստ կազմակերպության։ Այսպիսով մենք շատ բաներ ենք կատարում Արդայում։ Angel Home առողջապահական ծրագիրը, որտեղ հոգ ենք տանում ամենաաղքատ ընտանիքներին այստեղ Երևանում, այսպիսով հոգ ենք տանում մի շարք ընտրված ընտանիքների, ապահովում ենք նրանց առողջության խնամ և տալով կերակուր և հագուստ։ Դա շատ կարևոր մաս է կազմում մեր ծրագրում։ Այսպիսով Հավետարանի Առաքելությունը կատարում է շատ բան, և մեր առաքելությունը միշտ աջակցելն է հասարակությանը Հայաստանի, ովքեր ամենից շատ են տարապում, և դա մեզ հաճելի է կատարել, քանի որ այն կատարում ենք Հիսուս Քրիստոսի անունով, քանի որ նա է մեզ պատվիրել այն անեն։ Որտեղ մենք դա կատարում ենք մեծ ուրախությամբ, քանի որ գիտենք, որ երբ որ մեկ բաժակ պաղջյուր ենք տալիս կարիք ունեցողին, դա կատարում ենք Հիսուսի համար, և դա մեզ մեծ ուրախություն է հաղորդում։ Մենք աշխատում ենք այստեղ ավելի քան 100 մարդկանց հետ, որոնք հրաշալի մարդիկ են և մեծ սիրտ ունեն իրենց երկրի և նմանապես մեծ սիրտ իրենց մարդկանց համար։ Մենք ցանկանում ենք շնորհակալություն հայտնել ձեզ ձեր մասնակցության համար, որ մեզ հետ եք, և ասել, որ եթե դուք հետաքրքրված եք ինչ-որ մեկին օգնելու, դուք կարող եք ապնվել մեզ հետ Արդայում այստեղ։ Շնորհակալություն։
Ռիտա Միրզոյան։ Ես Ռիտա Միրզոյանը խնամք եմ տանում իմ մորս Ռոզա Միրզոյանին։ Ապրում ենք Հարակացարանում, մեկ սենյակում, պայմաններ չունենք։ Լվացք ենք անում ընդհանուր միջանցքում։ Օգտվում ենք ընդհանուր զուգարանից և ջրից։ Մայրս արդեն 15 տարի է հիվանդ է սիրտօքային անբավարարությամբ, և դրան էլ գումարած 1 տարի է արդեն, որ կոտրել է իր ազդրի վզիկը։ Մյուս ոտքն էլ չի կարողանում ծալել։ Կոնտրակտուրա է, այսինքն շարժումները սահմանափակ են, և երկու ոտքն էլ չի գործում։ Նա նստակյաց է, մի շարժասալյակի վրա է։ Հագնում է պամպերս, ես էլ նրան խնամքն եմ տանում։ Ապրում է դեղերի վրա։ Մեզ օգնում է Արդա կազմակերպությունը, մենք նրանցից շատ շնորհակալ ենք, զմբրանը մեզ տալիս են մթերք, կարտոֆիլ, դա մեզ համար մեծ օգնություն է, այսպես ապրում ենք արդեն 22 տարի, մենք Բաքվի փախստականներ ենք, ոչ մի պայմաններ չունենք։ Ես մայրիկիս հետ ապրում ենք ես սենյակում, արդեն 23-րդ տարինա, 22-23-րդ տարինա, հա, ես Հովանիսյան Նինա Երվանդի, 64 տարեկան, ես էլ իմ հալալ մորքուրսը, մայրիկս համարյա, ինքն այն տպահ է, հա, ինքն էլ 88 տարեկանա, պատերազմին ամասնակց է, երկրորդ կարգի պատերազմի հաշմանդամը, ես էլ երրորդ կարգի հաշմանդամ եմ, Բաքվից եկած ենք, ուրեմն ծեծված, ընտանիք կորցրած, գլխի էնցեֆալոպաթիա, հոդացավեր ունեմ, ամբողջ օրը շատ վատ եմ զգում, համարյա պարկած եմ լինում, հա, այս սենյակն էլ Փառք Աստծո առաքելությունը 7 թվին ռեմոնտ արեց, ճիշտ է, խոնավ սենյակա, ջուր լցվում ստեղ, որ անձրևա գալի, հետո ասենք ոչ մի պայմաններ չկա, ոչ ջուր կա, հարգում ջուր չկա, զուգարան կա մի աչքա, ամբողջ հարգը 22 տուն այդ զուգարանն է, հա, ջուրը կրում ենք, հետո էլ թափում ենք զուգարան, հերթ ենք կանգնում, շատ տանջվում ենք, հա, դրանից բացի ասենք ոչ մի տեղ չունենք լվացքի, ստեղ համ լվացք ենք անում, համ լողանալու տեղ չունենք, մաս-մաս ենք լողանում, լվացվում կիս-կիսատ պրատեսար ամարվա շոքին, տանջվում ենք, ոնց ասաց, նիժվում ասուշիստվույում, հա, իդինստվնի պրասվետ այս արդակազմակերպությունը, որը որ այս մի երկու երեք տարի է, որ մեզի հասնում է, ասենք ծանր չեմ կարում, քաշքշեմ, բան կարտոֆելը բերել են մեզ շոկով, ձմեռվա պաշար, սաղ ձմեռը յոլա են գնացի, այնքան փառք ենք տվել, դո մենք թոշակի ենք նայում, ոչ մի տեղից օգնություն չունենք, դեղորյակ ենք խմում, որը որ շատ շատ թանգանոց են, օրինակ տերաֆլեքսը, որը 19500-ը, օստեոմագ
բաղադրագը, որը որ ասենք 4-5 հազարա 60 հատիկա, մետոտրեքսատ, որը որ համարյա հատիկը 100 դրամա, հետո ասենք դուրս են գրել օստալուն, որը որ ոսկորային հիվանդության համար, որը որ ասենք 3 հատիկը 11,000 քանիս էր, հիմա 9,000-ը ոնց որ նայած տեղ, հա, հետո դրանից բացի ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնեմ այդ քրիստոնյական անձանց, ովքեր որ օգնել են այս անգամ մի քիչ տերաֆլեքսով, շատ շատ խորին շնորհակալություն, չեք պատկերացնում, հատով եմ առնում, ստեղից ընդից պարտկով ենք վերցնում, հետո թոշակը գալիս է, պարտկերն ենք կապում, այդ այնց վիճակով, առաջ ես եմ խմել ծանր վիճակում, անկողային էի, հիմա մամային էլ այս հունվարին պարկել է հիվանդան, ու սրտի անբավարարությունով, ինքը ինսուլտ տարած է, 7 թվին էս ռեմոնտից հետո ինսուլտ տարավ, հա, հետո սրտի անբավարարություն ստացավ, դեղորյակ տարբեր շատ խմեց, դրանց հետո ականջը քառացել է, չի լսում, ու այդ լվացքը չենք կարում անենք, լվացքի մեքենայ է պետք, ավտոմատ գոնյա մի հատ, այստեղ ջուր կա, տրուբայ է անցնում, կարելի է այդ տրուբից միացնել, մի տրուբան էլ հանել դուրս, որ գոնյա, որտեղ չենք կամ ոչ ես, ոչ ինքը, հոդային ցավեր ուժեղ ունենք, չենք կամ լվացք անենք, պատկերացեք մի հատիկ բան ենք լվանում, ասենք շորա, ատակի շորա, վերև մի հատիկ, շատ-շատ շնորհակալ ենք, շատ-շատ շնորհակալ ենք Արդայ կազմակերպությունից, ինկեր Լազարյանից շատ շատ մեծ խորին շնորհակալություն ենք հայտնում։ Բարև ձեզ, ես Գրիգորյան Ռուսանան եմ, Բագրատի աղջիկը, 15 տարեկան եմ, օգտվում ենք մոտավորապես 3-ից 2 տարի, շատ լավ է, շնորհակալ ենք, ամեն ինչ նորմալ է, գոհ ենք ամեն ինչից, 5 հոգի ենք, ապրում ենք հանրակացարանում, շուտով կծնվի փոքր աղբեր, սպասում ենք դրան։ Առաքելյան անդառան, 5-րդ ուսումնարանի շենքում եմ ապրում, բնակարան չունեմ, ուրիշի բնակարան է սա, չգիտեմ երկար ժամանակ, երկար կտևի, դե չէ ես բնակարանից կթողեն, կհակտկասնեն, դե չէ չեմ անում, ուղակի խղճացել են, հիմա մնում եմ ես բնակարանում, տեսնենք ոնց կլինի, երեխաներն էլ, մեկը մոտսա դպրոցա գնում, մեկն էլ սոս մանգա տանն է մնում. Ես էլ աշխատանք չունեմ, չեմ կարում երեխեքին պահեմ, նպաստս կտրել են, չեմ կարում, որ գնամ դասավորեմ, այս վիճակով ապրում ենք երեխու հետ, արդեն 7 տարի, 8 տարի աստեղ եմ, առանց հոսանք, առանց բան, այս 3 ամիսա, 5 ամիսա հոսանքս կտրել են, չեմ կարում ուծեմ, 25,000-ը չեմ կարում ուծեմ, որ երեխուն գոնա հոսանք ունենամ, երեխեն դասավորի։ Եթե հնարավորություն կա օգնելու, խնդրում եմ, թե օգնեն, գոնա վերակայնենք այդ հոսանքը, մուծենք երեխեն դասի է գնում, գոնա կարանա դասերը սովորի, դե ոչ զուգարան ունենք, ոչ ջուր ունենք, ոչ բան չունենք, այս մի պուճուր սենյակի մեջը, չգիտեմ, այս սենյակն էլ իսկ հատկացնեն, դե կմնան փողոցում երեխեքի հետ,
Արտան օգնում ամեն ինչով, բայց էլի չենք հասցնում կարտոշկով ամեն ինչ։ Շատ շնորհակալ եմ Արտայից, որ մեզ օգնում են ամեն ինչով, շատ գոհ եմ իրանցից։ Մենք Խոդոյան, 23 տարեկան։ Ապրում եմ Արցախի 4-րդ նրբանցքի Գեղարվեստի ուսումնարանի շենքում։ Ամուսնացած եմ, ունեմ 2 հատ տղա, ամուսինս նստած է։ Շատ շնորհակալություն Արդա ընկերությանը։ Շատ դժվար կլիներ առանց իրանց, շատ են օգնում այս դժվար պայմաններում։ Ոչ մի հատ չգիտեմ ոնց շնորհակալություն հայտնեմ։ Չեմ աշխատում, երեխեքս փոքր են, չգիտեմ որտեղ թողեմ ու մոտ թողեմ, մանկապարտեզ ենք տարել, հլը հերթագրման մեջ է ժորան։